Քաղաքական կրքերը չեն հանդարտվում Մարիա քաղաք Երևանում։ Սոցիալական ցանցերում օգտատերերը քննարկում են երեք հանրապետության վարչապետի արած հայտարարությունը, որ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ընտրվել է ընտրակերտիկներով։ Պարզվում է, վարչապետի երեկվա հայտարարությունը Տարոն Մարգարյանը պատասխանել է դեռ 1 տարի առաջ։ Ես այդ հարցին դեռ ժամանակին 1 տարի առաջ ընտրությունների ժամանակ արձագանքել եմ։ Ես արձագանքել եմ։ Կառավարության ղեկավարը երեկ խոսել է նաև ծառայողական մեքենաների թվի կրճատման մասին։ 7 տարվա քաղաքապետ Տարոն Մարգարյանը միայն այսօր հայտարարեց, որ ամեն տարի կրճատումներ լինում են այս պահին, եթե անհրաժեշտություն լինի կրճատել ծառայողական մեքենաները, կմտածի այդ մասին։ Եթե անհրաժեշտություն եղավ կրճատելու մեքենաների, մենք ենք պատրաստ վերանայելու եւ այդ կրճատումները իրականացնել։ Նախատեսում եք վերանայել։ Մենք ասում ենք, ամեն տարի վերանայում ենք։ Տարոն Մարգարյանը խոսեց նաև երեք քաղաքապետարանի դիմաց՝ ի պաշտպանություն իրեն կազմակերպված ակցիայի մասին։ Ցուցարարները, որ աջակցում էին ձեզ, աղան վարչական շրջանի աշխատողները էին։ Ես այդ կարծիքին չեմ, այս ցուցարարներին շատերին դուք եք տեսել։ Նույնիսկ Երևանցիներ էին եւ իրենք իրենց քվեն էին տվել 1 տարի առաջ եւ եկել էին իրենց քվեն պաշտպանելու։ Իմ քայլը նախաձեռնության երթերի օրերին Ավան վարչական շրջանում տեղի ունեցած դեպքերի կապակցությամբ կահարուցված 6 քրեական գործ քաղաքապետից հետաքրքրվեցին, արդյոք քաղաքացիական անհնազանդության մասնակիցների գործողությունները խոչընդոտողները Ավան վարչական շրջանի թաղապետարանի աշխատակիցներն են եղել։ Ես բազմից եմ ասել, դատապարտում եմ բոլոր բռնությունները եւ իրավապահներն են զբաղվում, երբի իրավապահները այդ ամենը արդեն իրենք են ներկայացնում, բայց բոլոր բռնություններին ես դատապարտում եմ, դա կլինի Ավան վարչական շրջանում կամ մյուս վարչական շրջանում, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում։ Վերջում քաղաքապետը շեշտեց, որ Երևան քաղաքը ունի բազմաթիվ խնդիրներ, որոնք կուտակվել են դեռ խորհրդային միության տարիներին։ Գրիգոր Գևորգյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։